Բոլորը պատրաստ են։ Նայեք, ինձ բերեք սենց ասենք, հա, ես երբ որ քննարկում էի գործընկերների հետ, ասեց հույս կա, ասացի հույս մի քիչ կա, հավատի խնդիրն է։ Համապատասխանաբար Սահմանադրական դատարանը ուներ հնարավորություն, պատմական հնարավորություն առաջին անգամ անվավեր ճանաչել ընտրությունների արդյունքները, որովհետև ինչպես ես իմ քանի որ 6 օր տևած, 5 օր տևած դատական նիստերի ընթացքում մի քանի անգամ արձանագրել էի, որ այս բողոքարկումը որակապես տարբերվում է մնացած բողոքարկումներից։ Ոչ թե նրա պատճառով, որ մնացած բողոքարկողները վատ էին բողոքարկել, վատ էր բողոքել, բայց այս դեպքում մենք ունենք շատ ունիկալ մի իրավիճակ, երբ ըստ էության մանդատներ ստանալ կամ չստանալու հանգամանքը կախված է եղել բացառապես Կենտրոնական ընտրական հանձնաժողովի կողմից ընդունված որոշումով։ Այսինքն, եթե այդ որոշումը չէր լինում, ստանում էին մանդատները, այդ որոշումը կար, չէին ստանում մանդատները եւ համապատասխանաբար մանդատները չէին ստանում այնպիսի ցածր տարբերությամբ, որը դատական նիստի ժամանակ Կենտրոնական ընտրական հանձնաժողովի աշխատակիցը ընդունեց, որ այո, իրանց համակարգը 100%-անոց ճշտությամբ չի կարող վերարտադրել, որովհետև 16,000 մարդ է աշխատում, 70,000 տվյալ են մուտքագրում։ Մենք ներկայացրեցինք տվյալների մշակման արդյունքում տեղի ունեցող թերությունները, որ ցանկացած տվյալների մշակման արդյունքում նմանատիպ թերություններ հանդես են գալիս, ցանկացած գործընթաց, որը ներառում է 16,000 մարդ, ենթադրում է, որ որոշակի թերություններ առաջ են գալու։ Եվ համապատասխանաբար այս շեղումը այնքան էր, որ միջազգային պրակտիկայում ընդունված ի օգուտ ընտրողի կոնցեպտը ենթադրում էր, որ եթե դատարանը նույնիսկ չուներ համոզմունք, որ անցել է 4%-ը, թե չի անցել, ապա պետք է պաշտպաներ ընտրողների ձայնը։ Ցավոք սրտի մենք չունեցանք այն, ինչը կարող էինք ունենալ, Սահմանադրական դատարանը կարող էր վերահաստատել այդ խախտումները, որը շատ հստակ միանշանակ ցույց էր տրվել դատական գործի շրջանակներում եւ դրանով իսկ բարձրացնել վստահությունը դատական համակարգի։ Դարձավ ձեր փաստարկները Համոզված եմ, որ համոզիչ էր։ Բայց ինչու՞։ Ստացվեց ոչ Ես համոզված եմ, որ համոզիչ էր։ Ժամանակը կանցնի, որոշ ժամանակ հետո կպարզվի այլ ինչ հանգամանքներ են ազդել նմանատիպ որոշում կայացնելու վրա։ Քաղաքական սա հրահանգի հետևանք է։ Ես հիմա ավել ինֆորմացիա, ասեք, ավարտեմ, ես ավել ինֆորմացիա հիմա ավել կարծիք չասեմ, բայց ակնհայտ է, որ դատական նիստի շրջանակներում ներկայացված ապացույցների նյութերի ուսումնասիրությամբ միանշանակ էր, որ պետք է կայացվեր առնվազն։ Ինչի եմ ասում առնվազն, որովհետև գործընկերները նաև թվային ճշտությամբ ցույց էին տվել, օրինակ, Քաղաքացիական պայմանագիր կուսակցության կողմից հիմնադրամի թույլատրելի չափից ավել ծախսերը, բայց առնվազն ԲՀԿ-ն պետք է ստանար մանդատներ։ Եվ ինչի եմ սա ասում, ժամանակը ցույց կտա, որովհետև ցանկացած այլ մաթեմատիկա միշտ էլ կարելի է փորձել ինչ-որ արգումենտ գտնել, ինչի հիմնավորել, հա, ինչ-որ տենց խելոք տեքստով հիմնավորել, որ գիտեք ինչ, այս դեպքերում, ասենք, կա մի հատ դատական ակտ, հակասահմանադրականություն չեն քննարկում, այս չեն քննարկում, այս փուլի խնդիր չի, բայց կրկնում եմ, բոլորի աչքի առաջ է տեղի ունեցել գործընթացը։ Երբ որ Կենտրոնական ընտրական հանձնաժողովը տեղյակ լինելով դիտավորյալ չի կանգնացրել քվեարկությունը, հետո քվեարկության արդյունքները անվավեր է ճանաչել։ Հայաստանի Հանրապետության բոլոր քաղաքական ուժերը պետք է պատրաստ լինեն, որ հետագայում Կենտրոնական ընտրական հանձնաժողովը ցանկացած քանակի տեղամասերը ուղղակի անվավեր է ճանաչելու ինչ-որ հանգամանքներում, որովհետև միշտ էլ լինելու են խախտումներ և ազդելու ընտրությունների արդյունքների վրա։ Մի քայլ էլ առաջ գնանք։ Ինչի՞ է ընդամենը երկու տեղ անվավեր ճանաչել։ Իրականում ինքը մեծ ուրախությամբ 30 տեղ անվավեր կճանաչեր և, օրինակ, Հայաստան դաշինքն էլ չէր հաղթահարի 8%-ը։ Մի հատ պատճառ կար դրա համար, որ դա չի արել։ Ընդամենը մի պատճառ։ Սահմանադրությունը երաշխավորում է երեք ուժի անցնելը Ազգային ժողով։ Եթե երաշխիքը չլիներ, համոզված եղեք, 20, 30, 50, ինչ-որ տեղամասերում, ինչ-որ խախտումների արդյունքներով անվավեր կճանաչի։ Եվ ԲՀԿ-ի հաջորդ քայլերից։ ԲՀԿ-ի հաջորդ քայլերի հետ կապված գործընկերները կներկայացնեն քաղաքական թիմը ինչ է անելու։ Առնվազն կա որոշում, որոշումը վերջնական է, ինչպես նշեցիք։ Իրավական գործընթացներ շարունակ, մի քանի իրավական գործընթացներ կան, կքննարկենք և դրանց հետ կապված գործողությունները հետագա պարզ կլինի։ Իսկ քաղաքական դաշտում ես չեմ տիրապետում հետագա քայլերին, այսինքն գործընկերները կարող են ներկայացնել։ Պարոն Բաբոյան, դուք սա որակում եք իրավական որոշում, թե քաղաքական։ Սահմանադրական դատարանի որոշումները միշտ իրավաքաղաքական են, որովհետև սահմանադրական իրավունքը ինքնին քաղաքական իրավունք է։ Բայց Սահմանադրական դատարանը ընտրական վեճերով կամ ընտրությունների արդյունքներում, ընտրությունների արդյունքներով ընդունված ակտերի վիճարկման հետ կապված վեճերով հանդես է գալիս որպես հենց դատարան, ինքն այն առաջին ատյանի դատարանը, պարզ ասած, ով պետք է քննի այդ որոշումների իրավաչափության հարցը։ Եվ միշտ էլ կա քաղաքական կոմպոնենտ, բայց այս այն դեպքն է, սա այն դեպքն է, երբ որ շատ հստակ էր, միանշանակ էր, այսինքն մարդիկ տեսել են, բոլորի աչքի առաջ է, եւ բոլորը տեսան, որ ցավոք սրտի Սահմանադրական դատարանը մասնակից եղավ կամ առնվազն չկանգնեցրեց ձայնագողությունը։ Հիմա հա, որպես փաստաբան ես պիտի ասեմ, դե դատարանի ակտը այս ակտի հետ պետք է հաշտվենք, չէ։ Մենք կարող ենք նայենք ստատիստիկան Սահմանադրական դատարանի, ինչ եղավ, մարդիկ ժամանակին վստահությունը կտրուկ ավելացել էր, բավականին մեծ քանակությամբ դիմումներ կար, հիմա դիմումները պակասել են։ Սահմանադրական դատարանը տարեկան մինչև 10 գործով պլյուս-մինուս որոշումներ է կայացնում, ընդ որում տենց համեմատաբար տենց փոքր ազդեցություն ունեցող քաղաքական տեսակետից գործերով։ Հա, երբ որ մենք տեսնում ենք քաղաքական կարևոր գործեր, ապա ակնհայտ է քաղաքական ազդեցություն։ Երբ որ մենք բարձրաձայնում ենք Սահմանադրական դատարանի վրա հարձակման հետևանքները, երբ որ ոչ իրավաչափ եղանակով սահմանադրության փոփոխություն տեղի ունեցավ, որի արդյունքում ըստ էության հիմա ես լսումների ամենասկզբում նշեցի, Սահմանադրական դատարանի բոլոր դատավորները նշանակվել են մի քաղաքական ուժի կողմից, սա էր։ Ես ամենասկզբում, երբ որ քննարկում ենք գործընկերների հետ, ինչ ակնկալիք կա այս գործընթացից, շատ պարզ ասել եմ, որ կա նվազագույն ակնկալիք, որ բոլորին պարզ կլինի ձայնագողությունը, այ ինչ որոշում կընդունի Սահմանադրական դատարանը եւ մնացած մարմինները կարող են ժողովուրդը գնահատել եւ պատկերացնել, ինչ աստիճան են վստահում պետական սահմանադրական մարմիններին։ Սահմանադրական դատարանը չունի որևէ այլ ուժ, քան վստահությունը, որովհետև չկա Սահմանադրական դատարանի հարկադիր կատարման ծառայություն, չկա Սահմանադրական դատարանի որոշումների ինչ-որ հարկադրանքի մեխանիզմ։ Սահմանադրական դատարանը որպես քաղաքական դատարան, սահմանադրական մարմինների միջև վեճեր լուծող դատարան, մարդու իրավունքների ոլորտում որոշումներ ընդունող դատարան ունի միայն մեկ ուժ, դա իր նկատմամբ վստահությունն է ժողովրդի, երբ որ ժողովուրդը հասկանում է եւ պետական մարմինները հասկանում են, Սահմանադրական դատարանի որոշումները հիմնավորված են, վստահելի են, պատճառաբանված են։ Բայց երբ որ բոլորի աչքի առաջ, բոլորի աչքի առաջ, ձայնագրությունները կա, լայվը կարող են նայել, ամբողջությամբ վերացվում է պատասխանողի թեզիսները, պատասխանողի թեզիսները փորձում են ինչ-որ աջից, ձախից, տարբեր կողմերից մեկնաբանել, չի հաստատվում, եւ դրանից հետո կայացվում է նման որոշում, դա իմ կարծիքով խիստ խնդրահարույց է, փափուկ բառը օգտագործեմ։ Ամեն դեպքում, եթե չեմ սխալվում, եռօրյա ժամկետում որոշումը կհրապարակվի, կտեսնենք որոշման մեջ ինչ պատճառաբանություններ են գրել, բայց մինչեւ այդ պատճառաբանություններին անդրադառնանք, կրկին ուզում եմ արձանագրեմ, որ Սահմանադրական դատարանը ոչ թե դիմող Սահմանադրական դատարան վեճի կողմը, որ մտածի այդ դիմողի արգումենտները ինչով կարելի է գեղեցիկ շրջանցել, մի քիչ խելոք տեքստով շրջանցել, ինչ արգումենտ բերել, որ շրջանցել, այլ պետք է հանդես գա դիմողի եւ պատասխանողի միջև արբիտրի գիծդատարանի դերում եւ լուծի կողմերի միջև։ Դե ես ներկայացրեցի նոր։ Ջան, դե ասեցինք։ Չէ, չէ, նայեք, միջազգային եւ ցենց ասեմ, այլ իրավական գործընթացների մասով որոշում ունենալուն պես կքննարկենք վստահորդ հետ, կհասկանանք հետագա, մի վայրկյան ավարտեմ, հեսա այլ իրավական գործընթացների մասով կքննարկենք եւ կդիտարկենք, այս պահին ավել դետալներ չեմ ասի, երբ որ կունենանք որոշումները, մի քանի իրավական գործընթացներ կան, որոնց իրականացնել, չիրականացնելու եւ ինչ ծավալով իրականացնելու հարցը քննարկման առարկա պետք է դառնա, բայց մի փաստ մնում է, փաստ, որ Սահմանադրական դատարանը մինչև այդ էլ, նու ասենց ասենք, կենտրոնական ընտրական հանձնաժողովը զրկեց Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին ունենալ ռեալ պարլամենտարիզմ, ունենալ ռեալ պարլամենտարիզմ, որտեղ իշխող ուժը պարտավոր էր լինելու կոնսենսուսի գնալ, փորձել, բանակցել, քննարկել օպոզիցիոն ուժերի հետ մի շարք որոշումներ, այդ թվում նաև սահմանադրական օրենքներում փոփոխություններ կատարելու հարցը եւ մի շարք կարևորագույն պաշտոններում նշանակումներ անելու հարցը։ Դա ֆունդամենտալ կարևոր գործիք էր, որը հնարավորություն էր տալիս բոլորին տեսնել պարլամենտարիզմը գործողության մեջ։ Ինչ եղավ։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովը գողացավ այդ ձայները, անվավեր ճանաչելով եւ արդյունքում 58,500 քաղաքացու ձայն էր, որ սիրում են ասել, չէ, մենք քաղաքացիներն են որոշում, չէ, քաղաքացիները որոշել են, որ ՎՀԿ-ն պետք է լիներ կենտրոնական ընտրական հանձնաժողովում, մախինացիաների արդյունքում, ներողություն, ազգային ժողովում, մախինացիաների արդյունքում, նու բանի, հա, ցենց որոշումների արդյունքում, ինչ որ մաթեմատիկական հաշվառության արդյունքում եկան հասան նրան, որ վերջում արձանագրեցին, որ ոնց որ թե չի անցել, եւ սահմանադրական դատարանը ունենալով հնարավորություն ձեռքը բռնել, չբռնեց։ Ինչից են վախեցել, ինչ ազդեցություն ա եղել, ինչ գործընթաց ա եղել, թե դա պայմանավորված է սահմանադրական դատարանի ոչ ամբողջ կազմող քննության հետ, թե դա պայմանավորված էր իմ բերած բոլոր հանգամանքներով, դա ժամանակը ցույց կտա։ Վերջի վերջո ես չեմ բացառում, որ դատարանի որոշ դատավորներ ունեին նման համոզմունք եւ կայացրել են նման որոշում, հա, այսինքն ըստ էության արձանագրելով, որ հարցադրումների ժամանակ մենք տեսանք որոշ դատավորների կողմնակալ մոտեցումը ըստ էության որոշակի հանգամանքներին, երբ որ հարցադրումները տալիս են։ Հետևաբար մենք կրկնեմ, հետագա գործողությունները որոշումը ստանալուց հետո կորոշեն։ Այս դեպքում 7 դատավորները առանձին որոշումներ են կայացնում, դրանք միավորում Չէ, ընդհանրացնում են, թե զեկուցող դատավորը կազմում է, ըստ աշխատակարգի հետևյալն է, զեկուցող դատավորը կազմում է որոշման նախագիծ, աշխատակարգային որոշման ժամանակ քննարկում է այդ նախագիծը, քվեարկում են, եթե 5 ձայն ստանում է այդ նախագիծը, համապատասխանաբար դա ստանում է վերջնական, ընդունում է։ Եթե մեծամասնությունը դեմ է լինում, զեկուցող դատավորի փոփոխություն է տեղի ունենում, նոր զեկուցող դատավորը կազմում է նոր նախագիծ արդեն այլ որոշմամբ, եւ դա նույնպես դրվում է քննարկման եւ քվեարկվում է, եթե 5 ձայն ստանում է, դեռ կարող է խմբագրական ինչ-որ բաներ փոխվել, բայց կոնցեպտուալ դա է։ Պարոն Օրբելյան, այն քաղաքացիները, որոնց ձայնը ըստ էության որոշիչ չեղավ, անվավեր ճանաչվեցին, այդ քաղաքացիները կարող են դիմել միջազգային դատարաններ եւ կոնկրետ որ դատարան։ Նայեք, միջազգային դատարաններ դիմելու հնարավորություն, առկայություն կա, ցավոք սրտի միջազգային դատարան դիմելու արդյունքում ընտրությունների արդյունքները չեն փոխվելու եւ Հայաստանը առնվազն 5 տարի կամ ինչքան որ կլինի, հա, հիմա ես ակնկալում եմ, որ ավելի կարճ, չի ունենա հնարավորություն ամբողջական պարլամենտարիզմի գործիքակազմը կիրառել, ընդամենը մի գործիքն է կիրառվելու, 2/3 մեծամասնություն չկա, սահմանադրական փոփոխությունների մի շարք հարցերի համար ստիպված է լինելու ընդդիմության պատգամավորների, ընդդիմության հետ բանակցել, բայց այն գործիքը, որ մենք կարող էինք ունենալ, եւ դա շատ ավելի մոտ էր, դա էր քաղաքացիների կամքը, որպեսզի ազգային ժողովում լինեին 4 ուժեր, որովհետեւ կրկնում եմ, ոչ մեկը չի բարձրաձայնել, որ ԲՀԿ-ի օգտին ինչ որ միջամտություն է եղել այդ անվավեր ճանաչված տեղամասերում։ Բոլորի աչքի առաջ էր Վահագն Հովակիմյան, ասում էր, հա, խնդիր չկա, զինվորները քվեարկել են, ոչ մի խնդիր չկա։ Միակ խնդիր առաջացավ այն ժամանակ, երբ որ պարզ դառավ, որ թվերը ճիշտ հաշվելու դեպքում ԲՀԿ-ն ասում է։ Քաղաքացիները ինչպես կարող են իրենք Հավելյալ այդ մասով մենք հավելյալ տեղեկատվություն, եթե անհրաժեշտություն լինի, կտրամադրենք։ Շնորհակալություն։